Ադրբեջանի ականաձերծման գործակալության աշխատակիցը վիրավորվել է ականի պայթյունից։ Ադրբեջանի ԱՆՄ ականաձերծման գործակալության աշխատակիցը Ադրբեջանի հսկողության տակ գտնվող Ակնայի Աղդամի շրջանում վիրավորում է ստացել ականի պայթյունի հետևանքով։ Այս մասին հայտնում են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Դեպքը տեղի է ունեցել այսօր ժամը 9-ի սահմաններում։ Գործակալության աշխատակից Ֆարիդ Ալի Մուսա Օղլու Ալիևը ականի պայթյունի հետևանքով տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Պետք է ազդանշան տանք մեր բարեկամներին և հակառակորդներին, որ մենք չենք համակերպվել։ Աղվան Վարդանյան։ Խորհրդարանում Արցախի հանձնաժողովի ստեղծումը քաղաքական խնդիր և նպատակ ունի։ ԱԺ-ն նիստում իր ելույթում ասաց Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանը, ինչ որ առումով այս իրավիճակը դարձյալ նման է 90-ական թվականների ծանր և դժվարին վիճակին։ Եվ հենց այս իրավիճակն է մեզ թելադրում խիզախություն դրսևորել, չվախենալ, չմտածել, թե ինչ կասեն Ադրբեջանում և Թուրքիայում, և այնպիսի քայլեր ձեռնարկել, որ նրանք մտահոգվեն, վախենան։ Արցախի հանձնաժողովի ստեղծումը բոլոր ֆորմալ դրսևորումները մի կողմ թողած, առաջին հերթին քաղաքական խնդիր է, քաղաքական նպատակ։ Մենք ուղղակի պարտավոր ենք Հայաստանի և հայության օրակարգ վերադարձնել, մեր լուրջ նպատակներ և քայլեր կատարել այդ ուղությամբ, ասաց նա։ Ըստ Աղվան Վարդանյանի, Արցախի հիմնահարցը, Արցախի կարգավիճակի խնդիրը դարձյալ պիտի վերադարձվի համայն հայության քաղաքական օրակարգ, դարձնել օրակարգի գլխավոր խնդիր, որպես այս ավերումից մեր վերականգնման հիմնակար։ Եվ պետք է ազդանշան տանք աշխարհին, մեր բարեկամներին և հակառակորդներին, որ մենք չենք համակերպվել և չենք համակերպվելու այս պատերազմի արդյունքների հետ, որ մենք վճռական ենք, շարունակելու ենք Հայաստանի և Արցախի վերականգնումը։ Եվ ուրեմն կրկնում եմ, այս գումարման ազգային ժողովում Արցախի հարցերով մշտական հանձնաժողովի ստեղծումը առաջին հերթին քաղաքական նպատակ է, ազգային պետական նպատակ և ուղղված է մեր հետագա համատեղ ջանքերին, Արցախի միջազգային ճանաչման։ Առաջարկում եմ այս հանձնաժողովին վերաբերվել այս ելակետից, հավելեց նա։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Վահան Քերոբյանը վստահ է, որ շուտով կլինի տեղական ապրանքների գների էական անկում։ Հայաստանը չի կարող արտադրել ամեն ինչ և ներմուծված ապրանքների գնային համակարգի նկատմամբ հսկողություն սահմանել առանձնապես չի կարող։ Ինչպես փոխանցում է Արմեն Պրեսն, այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում նշեց Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Վստահ եմ, որ շուտով կտեսնենք գների էական անկում։ Այն գների ուղղությամբ, որոնք տեղական արտադրանքի են վերաբերվում, շատ լրջորեն աշխատում ենք կենտրոնական բանկի հետ, ասաց նա։ Քերոբյանը նշեց, կարևոր է այն հանգամանքը, որ Հայաստանում համակարգային կոռուպցիա չկա։ Չեմ ասում, չկա կոռուպցիա, կա ինչ-որ չափով, բայց այն համակարգային չէ, և կոռումպացված մարդիկ հաճախ հայտնվում են ճաղերի ետևում, ասաց նա։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Սպանություն Կոտայքի մարզում։ Այսօր օգոստոսի 6-ին սպանությունը տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ժամը 14:20-ի սահմաններում Աբովյան բժշկական կենտրոնից ոստիկանության Կոտայքի բաժինը հազանգ է ստացվել, որ բժիշկների հերթապահ խումբը կանչով մեկնել է Ձորաղբյուր գյուղի տներից մեկը, որտեղ տան ներսում հայտնաբերել են տղամարդու դի։ Ոստիկաններն ու քննիչները նշված տանը հայտնաբերել են դանակի մի քանի հարվածներից սպանված տղամարդու դի, ում ինքնությունը ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, ֆոտոլրագրողի տեղեկություններով ոստիկաններն ու քննիչները տակ հետքերով հայտնաբերել են սպանության կատարած ենթադրյալ կասկածյալին, ով բերման է ենթարկվել։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Թուրքիայում 200 անտառային հրդեհ է մարվել։ Թուրքիայում վերջին օրերին շուրջ 200 անտառային հրդեհ է մարվել կամ հսկողության տակ վերցվել։ Երկրի 5 նահանգում ակտիվ է 12 հրդեհ, հայտնել է Հանրապետության անտառային տնտեսության վարչությունը։ Հուլիսի 28-ից օգոստոսի 6-ը հսկողության տակ է վերցվել 196 անտառային հրդեհ։ 7 հրդեհ շարունակվում է Մուղլա նահանգում, 2-ը Անտալիայում, 1-ական Այդինում, Սփարթայում, Դենիզլիում։ Ասված է հաղորդագրության մեջ, ինչպես ավելի վաղ հայտնել էր Հանրապետության առողջապահության նախարար Ֆահրեթին Քոջան, Թուրքիայում անտառային հրդեհների հետևանքով զոհերի թիվը հասել է 8-ի, տուժածներինը 864-ի, նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Ինչպես 33 տարի առաջ Ղարաբաղի հարցը շահարկելով մարդիկ եկան իշխանության, այնպես էլ այսօր պատմության աղբանոցից վերակենդանացած նախկին ռեժիմի հանցագործ բանդան սխոսկելով ԱԺ-ը փորձում են ամեն գնով շահարկել Ղարաբաղի հարցը, որպեսզի կարողանան կոչել իրենց կողմից կատարված վայրակ հանցագործությունները, նաև պահպանել իրենց բիզնեսները և գողունը։ Ժողովուրդ ջան, բազմիցս ասել եմ և նորից հաստատում եմ, որ այսօր, քան երբեք, Ղարաբաղը պաշտպանված է, այն գտնվում է ռուսաստանի
Հայաստանի և Մինսկի խմբի դիրույթում։ Ռոբադաշնակցական խունտան պարզ քաղաքական դիվիդենդներ շահելու նպատակով է զբաղված։ Ինչ մնում է Ղարաբաղի հետ կապված հարցերին, այն ավելի լայն իրավունքներով է օժտվելու։ Ուստի մեր գլխին փորձանք դաշնակներն ու Ղարաբաղյան կլանը, լավ կլիներ ԱԺ-ում ստեղծեին լայն իրավունքով օժտված մշտական հանձնաժողով, որը կզբաղվեր Ղարաբաղի բնակչությունն ավելացնելու և իր առջև խնդիր կդներ, որպեսզի բոլոր նախկին Ղարաբաղի նախագահներին և իրենց մաֆիայի կլանի ղարաբաղցիները հետ վերադառնային Ղարաբաղ։ Սա է Ղարաբաղի փրկության միակ բանալին, այլ ոչ թե իրենց կողմից առաջարկված նոր հանձնաժողովը, որի նպատակն է թալանել մեր ժողովրդի բյուջեն, ինչպես նախկինում էր։ Ուստի խնդրում ենք մեր հարգարժան ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանին, որպեսզի օժանդակի ստեղծելու Արցախի հարցով այս հատուկ մշտական հանձնաժողովը, որը միայն կզբաղվեր նրանց արտաքսելու հարցով, նաև Ղարաբաղ տեղափոխվի 131 տարեկան մարած դաշնակների գերագույն մարմինը։ Ժողովուրդ ջան, եղեք համբերատար, զգոն, անկոտրում և առողջ։ Մենք ժողովուրդն է Տերը մեր երկրի։ Գրառումը կատարել էր Փայլա Կուրուսյանը իր Facebook-յան էջում։ Այն իրավիճակում չենք, որ մեզ շռայլություն թույլ տանք, այս կամ այն հարկը չհավաքել։ Վահան Քերոփյան։ Հարկայինորեն զգրքում էլեկտրոնային ծառայություններ մատուցող ընկերությունների հարկային փոփոխությունը կհամապատասխանեցնի հարկային ռեժիմները տեղական և օտարերկրյա ծառայություններ մատուցող ընկերությունների հետ։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում նշեց Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը։ Հայաստանի Հանրապետությունում կան էլեկտրոնային ծառայություններ մատուցող ընկերություններ, որոնք ծառայություններ են մատուցում Հայաստանում և դրա համար չեն վճարում։ Այս փոփոխությունը շատ ֆունդամենտալ է, որը մեզ կօգնի, որ մենք ոչ միայն ԵԱԿ-ան հարկային մուտքեր ունենանք, այլ նաև համապատասխանեցնենք հարկային ռեժիմները տեղական և օտարերկրյա ծառայություններ մատուցող ընկերությունների հետ։ Օրինակ, լրատվական ծառայություններն էլ վճարում են ավելացրած արժեքի հարկ, բայց այդ ընկերությունները չեն վճարում այնպես, ինչպես դուք։ Այնպես որ հավասարեցվում են մրցակցային դիրքերը, ասաց նա։ Քերոփյանի կարծիքով այս փոփոխությունը մեկ քայլ առաջ կտանի համակարգը և դաշտ կմտնեն այն անձինք և ընկերությունները, որոնք աշխատում են այդ էլեկտրոնային հարթակների հետ։ Եթե որևէ վարորդ ծառայություն է մատուցում Yandex Taxi-ին, այդ մարդիկ ևս կմտնեն հարկային դաշտ։ Մենք պատրաստվում ենք բոլորին մտցնել վերահսկողության տակ, կարծում եմ մինչև տարվա վերջ, որովհետև այս տարի արդեն մի քանի քննարկում ենք ունեցել տաքսի և ուղևորափոխադրումների ոլորտների հարկման վերաբերյալ։ Ընդամենը 1-2 հանդիպում և համապատասխան նախագծերը կմտնեն շրջանառության մեջ։ Մեր խնդիրներից է անել այնպես, որ բոլոր մարդիկ, որոնք եկամուտներ են ստանում, մասնակցեն պետության ծախսերին։ Մենք հիմա այն վիճակում չենք, որ մեզ շռայլություն թույլ տանք այս կամ այն հարկը չհավաքել, ասաց Վահան Քերոփյանը։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Ռուսաստանը կվերադառնա համանախագահություն, Անկարան մտահոգ է։ Թուրքիայի անվտանգության խորհուրդը Հայաստանին կոչ է արել զերծ մնալ ագրեսիվ հրետորաբանությունից և կատարել ռեգիոնալ կայունության ուղղությամբ ձեռք բերված պայմանավորվածություններն ու պարտավորությունները։ Եթե Թուրքիայի անվտանգության խորհուրդը իր նիստի արդյունքում անդրադառնում է Հայաստանի դիրքորոշմանը և ագրեսիվ հրետորաբանությանը, ապա դա նշանակում է, որ Անկարայի համար այդ առումով առաջացել են, այսպես ասած, ծանրակշիռ պատճառներ և անհրաժեշտություն։ Եվս շաբաթներ առաջ կարծիք եմ արտահայտել, որ Ադրբեջանն ու Թուրքիան լուրջ կասկած ունեն առայն, որ Ռուսաստանը սերտ աշխատանք և քննարկումներ է սկսել Մինսկի խմբի համանախագահներ ԱՄՆ և Ֆրանսիայի հետ ռեգիոնալ քաղաքականության ծիրում համանախագահության ձևաչափը վերականգնելու համար։ Պետք չէ բացառել, որ Մոսկվան այդ աշխատանքն իրականացնում է իր համար կարևոր հարցերում Վաշինգտոնից և Փարիզից, այսպես ասած, աջակցություն կամ լոյալ դիրքորոշում ակնկալելու համար, կամ ստանալով այդպիսի հավաստիացում, ինչի դիմաց ռուսները դեմ չեն լինի ԱՄՆ-ի և Ֆրանսիայի մասնակցությամբ եռանախագահության ձևաչափի վերստին աշխուժացմանը։ Առավել ևս, որ այստեղ կորցնողը լինելու է Թուրքիան, ոչ թե Ռուսաստանը։ Թուրքիան է, որ դուրս է այդ ձևաչափից։ Մյուս կողմից տարակուսելի է թվում, որ պատերազմի արդյունքը Թուրքիայի հետ վավերացրած Մոսկվան կարող է հրաժարվել Անկարայի հետ գործընկերությունից։ Այստեղ, սակայն, իրավիճակը սև-սպիտակ չէ։ Նախ, Անկարան և Մոսկվան ունեն փոխադարձ անհրաժեշտություն և բացի այդ, Մոսկվան Անկարայից հրաժարվելու գործընթացի առաջին ջութակ կամ նախաձեռնող չէ։ Այդ դերը ստանձնել են Ֆրանսիան և ԱՄՆ-ն, իսկ Ռուսաստանը պարզապես չի ընդդիմանում եռանախագահության դե յուրե գոյություն ունեցող ձևաչափի աշխուժացմանը։ Դա իհարկե Թուրքիայի հետ հարաբերության տրամաբանության պրիզմայով։ Հատկանշական է
և Թուրքիայի մտահոգության արտահայտումը ոչ միայն ոսկեպարից ստացված տեղեկություն, այլ նաև Նիկոլ Փաշինյանի իրանայցի։ Նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնի Ալիևի հետ հեռախոսազրույցի ֆոնին, որի արդիվ Ելիսեյան պալատի հաղորդագրության մեջ շեշտվում էր համանախագահների ձևաչափի մասին, ինչը որոշակի ժամանակ առաջ փորձում էր անտեսել Ալիևը։ Ընդ որում հատկանշական է, որ Բաքուն կարծես թե չի հերքել Ելիսեյան պալատին։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։